Բարելույս, խորհրդարանի պատգամավորների քվեարկության արդյունքում 64 կողմ 6 դեմ ձայների հարաբերակցությամբ Վարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը զրկվել է պատգամավորական անձեռնմխելիությունից։ Այսօր ժամը 11-ին 2-3 մամուլի ակումբում տեղի կունենա մամուլի ասուլիս, թեման՝ Վարդան Օսկանյան քաղաքական պատվեր թե արդարության վերականգնում թեմայով։ Հյուրն է քաղաքական գիտությունների դոկտոր Լևոն Շիրմյանը։ Ժամը 12-ին ելակետ մամուլի ակումբում նույնպես տեղի կունենա մամուլի ասուլիս, թեման՝ Վարդան Օսկանյան իշխանական հարված, թե փողերի լվացում։ Ասուլիսի բանախոսն է քաղաքագետ Երվանդ Ռոզայանը։ 3 մեկնարկեց HiFest 13 միջազգային թատերական փառատոն։ Այն բացեց ճապոնական Դադադադամ Տենկո թատրոնը Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնը։ Այս տարի փառատոնը անցնում է Never Miss Քարքախոսով։ Այս տարվա մասնակիցների թվում են 25 խմբեր 17 երկրից, որոնք հանդես կգան 10 բեմերում։ Ներկա են լինելու նաև այս տարվա Perm Street Բրասոցիա փառատոնի մասնակիցները՝ Պորտուգալիայից, Ֆրանսիայից և այլ երկրներից։ Փառատոնը կտևի մինչև հոկտեմբերի 9-ը։ Ճապոնիայի Հիրոշիմա համալսարանի գիտնականները մի հետազոտություն են արել ու պարզել, որ աշխատանքի ընթացքում կենդանիների փոքրիկ ձագերի նկարները նայելը ոչ միայն չի խանգարում, այլև նպաստում են գործին։ Հետազոտությանը 48 հոգի է մասնակցել, նրանց 2 խմբի են բաժանել և խնդրել, որ հանելուկային մի խաղ լրացնեն։ Այն խումբը, որը կենդանիների ձագերի նկարները նայել, ավելի լավ արդյունք է ցուցաբերել։ Եվ վերջում, այսօր ժամը 11-ին Խնկո-Ապոր գրադարանում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը երեխաների համար կընթերցի մի հատված իր ամենասիրելի գրքից։ Իսկ Երևանում այս պահին 16 աստիճան է, ծանոթացեք Երևանի գիտությանը ամբողջ Հայաստանում։